favore, bai tu zumenk mezzanal. Chenk voranna antsats merkana pare, vor kare vor erutank. Imaratin usitsits tu vernum etekes, vor sirem ulav sovorem. Asume nora mi starta sovore, pes piti arrajkalem kan zumenk.
Հայոց տարերը, ճիշտ է, իսկ ո՞վ է գրել հայոց տարերը, ո՞վ է ստեղծել։ Մեսրոպ Մաշտոցը։ Մեսրոպ Մաշտոցը, ի՞նչ գիտեք Մաշտոցի մասին։ Հայերենի այբուբենը ստեղծել է Մեսրոպ Մաշտոցը, նա գրել է նաև հայերենի առաջին այբենարանը։ Մեսրոպ Մաշտոցը եղել է հայերենի առաջին ուսուցիչը, նա պատվիրել է սիրել պահպանել հայոց լեզուն։ Շատ ապրես։ Մեսրոպ Մաշտոցի գերեզմանը գտնվում է օշական գյուղում, օշականը սրբավայր է բոլոր հայերի համար, բոլորս պետք է սիրավիշեն Մեսրոպ Մաշտոցի զուրպանունը։ Շատկել են աշխայց աշխարհի ունեցել քուն ու դադար, ձեղծել այբուբենը, որ միշտ ապրի հայրենը։ Չորրորդ դարի երկինք սև հանկարծ մի պատյար ծնվեց, հրաշափայլ հենց այդ պահին հայոց հողում Մեսրոպ ծնվեց, և տարոնի հին գավառում հացեկացում ծորենաբույր, շինականի պարս սեղանին ցնծած գինին անուշաբույր։ Հայր ուսման ճամփես նրա ում Մաշտոցը գնաց շրջել, մուշի ծանծավանուսասուն զգաց լեզուն ազգապահպան, կամաց կամաց հեռանում է, տեսավ տեղած մանուկն ահա, ազգանունը մոռանում է, և ազ մերպես անօգնական կրակի մեջ աղանդվում է։ Միայն գիրը, գիրը, բոցարվարվեց Մաշտոց անգար, միայն գիրը պիտի ախտի այս խավարին ասկալած, 1616 տարի աճեց հայոց տարերից տնսպան օրից, որ ստերացել է ոչ են ունացել, չշմարիտ ասալ, շատ են արասել։ Հիմա լսեք ինչքան դյուրին, ինչքան սամուն, կարտասանեքը չուներն աս անուն անուն։ Արարիչ,
Տեր։ Տեր։ Դուր երկու։ Ճիշտ է։ Հիսուս Նազարեթ։ Թագավոր։ Թագավոր ժամանակալուսով հավայի ծովուց կենսականաց համանից։ Քրիստոս։ Ճիշտ է։ Ապոստոլ։ Հիմա եկեք գեղեցիկ բանաստեղծություններով գոլաբանենք մեր մայրենի լեզուն։ Ապա արամայիս, կարող եք ինձ ասել։ Սիրում եմ քեզ, հայոց լեզու, մայրիկիս տեսանուշ ես դու։ Քեզով եմ ես պատանում, կարդում գրում արտասանում։ Պրես։ 39 երեխաներ են նրանք մեր լեզու լեզուն կողանյով ուզան։ Ես ինեմ կանաշ, մենակ ուպրոցի է ժիր, թոնինք է մեսո կաշտոցի, բայլ ես անումս մեսով է ձեր, ուսու շույիս գիր սովորեսվել։ Նրանք կարսել է սիրիտ ու գիրը, որ հավե ժախպի մեր էր գիրը, եվ ամոր թշակ փոխը մեր փոխպի, որ չերտեղը այս ու պապանը։ Իմաս փոքրիկ փոքրիկ ջան, ում ամենամեծ տոնը այսօր, այսօր վերջիններդ եմ խաղում, ամենարամ իմ փառավոր, դու քարեր են տարը սիրում, արսավանը ծիմնե քավեր, կյանքի բոլոր ժամաներում միշտ եք պիտի քայլեմ ձեզ հետ, ձեզ նոր գրեմ, ձեզ նոր կարդամ մեզ մաշտոցի սուրպարտես տա։ Շրատապես, նորից ջան, իսկ որն է առաջին հայերենով թարգմանված նախադասությունը, կարող ես ասել։ Ճանաչել իմաստություն եւ ըստ խրյալ իմանալ բանը հանճարոշ։ Իսկ որ թվականին է ստեղծվել հայոց տարին, ասա։ 405 շատ ապի երեխները։ Ուզում եք մի գեղեցիկ երգել երգել։ Այո։ Yeah.
հավերում։ Դուք արդեն տարաճանաչեք։ Թող մեր սոպյան այս գրերը լինեն բանալիներ գիտության դռները բացելու համար։ Օրհնում եմ ձեզ մայրաբար, ցանկանում եմ ձեզ կապույտ երկինք խաղաղ օրեր, ապրեք առողջ ու երջանիկ, ձեզ բարի երբ, կհանդիպենք երկրորդ դասարանում։Երկուզակ մեկ երազանք, որ ամենք ինձ է, միշտ առաջ առանց նահանջ, պահպան իր Աստված, տուն է մեր նախնյան։ Հեզ ոչինչ չի հաղթի, ծուխն անգամ թուք արգիտ է մեզ հասնի, ուժը քո մազկի մեր աղոտքների կապետի, հաղթանակ հայի։ Հեզ ոչինչ չի հաղթի,